Ամեն գիշեր ուղիղ ժամը 12-ից հետո արտանում էին բոլոր տիկնիկներ ներթով, ինչ որ բան էին խոսում, գոռում, քննարկում, որ փախչեն այստեղից ու գտնեն մի նոր տուն, որ հեռանան, մոռանան, իրանց էլ պետք չի բեմը, իրանց ապագան էլ ստեղ չի դեմ, նա ու մեջներից բուրացինոն հա կարծեմնա, կորած Մալվինա ու քիչ մնաց Հալվինա, խենթի պես սիրում է փայտը մարդը տիկնիկին, ուզում են անդարձնել իր փայտը տանտիկին, բայց թատրոնում էլի տիկնիկներ կային, որ այդ նույն բանը շատ կուզենային, օրինակ կալաձինը թրջող խալիով, կամ էլ կոշկավոր կատուն ու էլ զիով, իսկ ինքը չուներ, որ զիվոչ խալի, շատ երկար կտով ու տխուր խաղալի։ Բենց, դարել եմ ես կես կես, որ մի կես պրկեսին, ես այն մոս գրկեսին։